Aprilie lui 4-ի գիշերը ոստիկանության Իջևանի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում օպերատիվ տվյալներ են ստացվել, որ Իջևանի փողոցներից մեկում պետական հասարակական սեփականություն հանդիսացող Երևանիներ են գողանում։ Տեղեկության օպերատիվ իրացման արդյունքում Երևանիները գողացած անձինք չէին հասցրել շատ հեռանալ դեպքի վայրից։ Նրանք Իջևանի Իջևանյան փողոցում հայտնաբերվեցին ու կասկածանքով բերման ենթարկվեցին բաժին։ Իջևանի բաժնի հատուկ պահպանվող տարածք տեղափոխվեց նաև նրանց մեքենան։ Բերման ենթարկված 38 և 41 Կամյա տղամարդկանցից կրտսերը խոստովանական բացատրություն է տվել, հայտնելով, որ գողությունն ինքն է արել։ Եղևնիները հայտնաբերվել են, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։